Հաշվի առնելով ներկայացած Իկինը կարող էր գալ։ Իկինը ասացակ դրանց ուսուցել ասում ասի պարոն Երիցյան, ճիշտ է ձեզ սխալ դուք ասեք։ Դուք օրենք լավ եք ասում, չէ՞ խոսում։ Օրենք եք օրենք մասը կանանց սխալ է։ Հիմա թողում եք նիստանի, թե։ Ուզում եմ մի լավ ուտել հիմա։ Շատ բարի, դուք ժամանակի գայքներ, ձեզ Եթե քվորում կա, 10 անցկես սպասել իմանչ կա։ Անցած նույնը չէր դա լիստը բաց է։ Ինչ խնդիր կա։ Խնդիր չկա, դա լիստը բաց է։ Չէ, անհավելության խնդիր է առաջանում, առնչվում։ Լիստը բաց է։ Չէ, միջև 10 անցկես չէ։ Միջև 10-ը պետք է դրանց։ Միջև 10-ը, եթե քվորում չլինի, չէ։ Ժամը 10-ին նիստը հայտարարված է, նիստը բաց կարգով է, ժողովուրդ ջան, մենք հիմա ամեն ձեր ժամանակ ենք դնում, ժամանակ դնելու հաշվետվություն չներ, որելա ոչ մեկի սրտով չի, տավա չի դեմ սրտով է, աստվածով դրա գնահատականը կտա, աստվածով, ուզում ասեմ, էդի համենայնպես իմ սրտով չի, Եթե վիճարկելու տեսեք անցած անգամ մեզ ասեցիք մտեք դատարան վիճարկեք, եթե գտնում եք որ դա կարգը խախտում ենք օրենքով, մտեք դատարան վիճարկեք։ Ուրիշ քայլերի դիմեցեք, ասեք մնացեք դիմեք դատարան։ Դե անցած անգամ մեզ ասեցիք։ Չէ, վալակը անցած անգամ մեզ լիստի բացման ժամանակ մինչև 10 անցկես ներկա է, ճիշտ է։ 10 անցկես չի։ Գրանցվել եմ, ճիշտ է։ Մինչև 10 Եթե մինչև 10-ը քվորում չի լինում, եթե 10-ին քվորում չի լինում, սպասում ենք կես ժամ, քվորում ապահովում է, նիստի դահլիճում ավակը բանը։ Այդքան դու դες լավ ասում ես, դատավարության ժամանակ էլ ես ներկա նստած։
Ոչ մի քո ասածը իրականությանը չհամապատասխանես։ Հիմա դու որ ասում ես, հիմա չես կասկածի բառ տալիս, որ դու իրականում այդ ամեն ինչը գիտես, թե չգիտես։ Դե իմ ասածը այնքանով համապատասխանեց, որ մեր պահանջը օրինական էր։ Այսը բավարարվեց։ Ես չգիտեմ, ով է հասկանում, ով է հասկանում այդ օրենքի հետից, թողեք թող բացատրեմ, մենք հասկանանք։ Մարզպետանից ներկայացուցիչ չկա, Խնդրեմ թողամ մարզպետանի ներկայացուցիչը։ Պարոն Հովհաննիսյան, կարելի է ձեզ մի վայրկյանը։ Պարոն Երիցյանը չի, անում եք։ Որ օրենք։ Պարոն Հովհաննիսյան, ժամը 10-ին նիստի դահլիճում եղել է 11 ավականու անդամ։ Նիստը եղել է գրանցման համար իրավազոր, գրանցվել են 10 հոգի, 11 հոգի, 11 հոգի։ Տարիքով ավակը նիստերի դահլիճում եղած տարիքով ավակը նիստը բացել է։ Հիմա ավականու մյուս անդամները ներկայացել են 10-15 ներկայացել են, հիմա ասում են մենք մեր ավականու անդամը ապրելու երկիր խմբակցության ավականու անդամը, քանի որ ինքն է տարիքով մեծը, ինքը դրան ես պատասխանում եմ, որ նիստը բացելու ժամանակ, գրանցման ժամանակ եւ նիստը իրավազոր ճանաչելու ժամանակ նիստը բացվել է Սարդարյան Նեկտարի կողմից։ Հիմա ժամը 10-ին է նիստը եղել, ծանոթությունները ժամը 10:00-ն է, ժամը 10:00-ին 11 ավականու անդամներ եղել են նիստերի դահլիճում։ եւ նիստը բացվել է։ Եվ նիստը բացվել է, նշանակում է ձեր պիտի շարունակել։ Ինչպես։ Ներսից փակ է եղել։ Եղել է, այդպես բան եղել։ Փակ է եղել։ Ասենք այդ ոնց եղավ։ Մեր մի ավականու անդամը նոր է եկել։ Տարիքով ավակը Եթե ժամը 10-ին 11 հոգի ավականու անդամներ ներկա են, Շրջափակել են ամբողջ շենքը, դու չեն տվել ներսում։ դու չխփիր են տվում։ Ով խփել է ամոթ իրա, ով խփել է ամոթ։ Արջ չկա։ Եկա տղա է, հա։ Արջ չկա։ Ես գիտեմ եկա տղա։ Չէ, հիմա հոգեվարության տարիք չկա, եկեք տարիքով տարեց մեծը պետքա նիստը վարի, թող նիստը նստի վարի, մենք նիստը բոլորնից ոստը ներկան, չի Դուրը մասնա։ բացելուց դուրը փակ է եղել։ Դրսից պայել են, դիտավորյալ պայել են։ Այդ ինչքան է իրավական։ Ես հարց եմ տալի, դուք մարզպետարանի աշխատում չեմ կարող ասել։ Ուղղակի եթե քվորում ունենք եւ 11 հոգի ներկա Ինչ է թվում, որ ես ներկայացնում, ինչքան է իրավական։ տվյալ դեպքում էլ տարիքով ավակը պիտի անցկացնի։ Այդքան բան։ Այս պահին դուք հնարավորություն ունեք ձեր իրավունքը իրացնելու նիստերի դահլիճում ավականու մանդատը իրացնելու համար։ Եթե դուք տարիքով ավակի խնդիրն է, տարիքով ավակը ոչ թե իրավունք է տալ, այլ պարտականություն է։ Տարիքով ավակը ընդհանրապես նիստն է վարում։ Կանոնակարգով ժամը 10-ին տարիքով ավակը եղել է, չի գրանցվել, նշանակում է ինքը չի կարա նիստը վարել։ Ավականու անդամները նոր են մտել ներս։ Տարիքով Ինչ վիճակ է։ Ես հասկացա, այս վիճակը մենք չենք սարքել, այդ վիճակը ստացվել է։ Ես եմ սարքել։ Այո, մեկը դու, մեկը դու։ Ամեն ինչի մեղավորություն, ամեն ինչը դու ես արել։ Չէ, մեկը, Այսինքն որ քննարկվեց մեկը սնուցի վրա այդ մեկը չմարդեք։ Ամենայնպես Բայց ես ես կողմես ամեն ինչը։ Եթե մենք եկել ենք մեր իրավունք եք իրացնում։ որ այդ կոմպրոմիսի այս համայնքները համերաշխ, մեկը մյուսին ջերմ գնանք առաջ։ Դուք չուզեցիք։ Այսինքն ինչ Դու չուզեցիք դա։ մեր չուզելը կայանա նրանում, որ մենք չենք ասել համ քո օգտին ենք քվեարկում, դա մեր չուզելը։ Որ մենք քո օգտին չենք քվեարկում, մենք չենք ուզում։ Մենք պարտավոր ենք քվեարկենք։ Պրինցիպը պետք է երբեք չաշխատի այս ձևով, որը որ վնասա ժողովրդին։ Միանշանակ։ Հիմա սա է աշխատում։ Հիմա եթե 10 ավականի դու ունես, մենք ունենք 6-ներ, ԿՊ-ն մեզ ձայն ատալ, մեզ ասենք ասենք մեզ ձայն մի տվեք։ Այդ ո՞նց է այդպես։ Ես քեզ բան չեմ։ Հիմա մենք ինչ անենք։ Նիստը սկսվի կտենանք։ Հիմա նիստին սկսվելու համար պետք է կարգը պայենք առաջինը, որ նիստը սկսվի։ Սկսվի կտենանք, քեզ ձեր տան, քո ցավը տանը։ Կարգ Այն մարդուն ենք մեծս նիստը սկսումով արել։ նիստը բաց։ Մենք գրանցվել ենք 10-12 րոպե, 13 րոպե, 15 րոպե։ Դուք շենքում եք եղել, չեք Չէ, գրանցվել։ շենքում որ դու տարիքով լավ դու ինձ եք ասում արիտես ինչ է։ Բարոյ տարիքով ավակը շենքում էր, վիդեոները կա։ Տարիքով ավակը շենքում էր, բայց չէր Մա գրանցվել։ դե որ խոսամ դու անդադ դի շատ խոսած ես գիտեմ։ Չէ, շատ խոսալը չի, ես ասում փաստ այդ մարդը շենքում էր, չի եկել գրանցվել։ Հիմա եթե անցկես կար, Մեծը պետք է նիստը վար։ չէ, պետք է հիմա Մասը նստում է իր տեղը, տարեց մեզ դե ժամը 10-ի դրությամբ ինքը եկել է բացել է նիստը։
Աստված հաջողություն տա, դուք երիտասարդ հագեցիք անմիջապես իմ երեսին։ Դուրը փակեցիք, ներ չտողեցիք։ Ինչպես կարող է ես 10-ին հայտնվել դուրը շենքում էի, բայց այստեղ էի, դուրը փակեցիք։ Դուք շենքում եք Դուք արհեստական երևույթ եք առաջացնում։ Այդպես չի կարելի։ Դուք Պետրոսյան չեք, Կարապետյան։ Դուրը փաստաթղթերով ձեր անունը Պետրոսյան։ Թորոսյան, հա, այսինքն դուք անմիջապես հենց դուրը փակեցիք, ինձ ներս չթողեցիք։ Ձեզ ոչ ոք դուրը չի փակել, դուք տեսագրությունները կա, տեսագրություն։ Հա ջուրով բերեց ձեզ, երկու շիշ ջուրով դուրը փակեցիք, ակնոցավոր մի հատ տղական նայել։ Վանոձյա ջան, կարգը արդեն նիստը բացել է ցավոքանը։ Նիստը բացված է։ Ինչ նշանակում չի, ոչ չի, խիչի։ Ես մի խոսք։ Եթե ես նորմալ ձևով բացատրում եք կարգը, դու չես հասկանում։ Այսինքն չեմ ասում, կարգը օրենքը Դա պետք է կարգը հասնենք, ով է որոշում։ Եղբայր օրենք գրված է, դե բերեք Բայց 10 միլիավազորը Հիմա դուրը փակված մարդուրա չես թողել, ինչ ես ուզում դու։ Ես եմ փակել դուրը։ Ay, դու չես փակել, ոսնա փակել։ 10-ից 5 պակաս, 10 պակաս, ձեր ավական անդամները Սելա, Մեսրոպին էլ այդած, ասի եթե շենքում մարդ կա ավական անդամից, տո ներկայանա, տեսագրությունները կա։ Հա, ուշ եկաք, արդեն նիստը բացել էր։ Ինչ րոպե սպասի։ Ինչ վիճակ է։ Տեսա ինչ վիճակ էր։ Բայց ես չիմանամ ինչ վիճակ է, շուտ Ինչի չես իմանալ, դու Մարսից չես տենաս դուրսի չապականում եղբայր։ Ինչ չեմ։ Մարսի։ Մարսից չեմ, բարակալից եմ։ Գիտեմ, ես էլ եմ, պատմություն ես։ Ախպեր հասկանում եմ ընկեր, քանիսին է նիստը բացել։ Չէ, նիստը քանիսին է բացել։ Ճիշտ պետք է գնահատել այդ ամեն ինչը ու պետք է տարեցումեցը նիստը սկսի վարելը, մենք բոլորս նստում ենք, մասնակցում ենք այդ նիստին։ Դրա պրինցիպը ո՞րն է։ Դրա պրինցիպը կարգը պայելն է։ Հասկացաք։ Ուր է պարոն Հովհաննիսյան։ Պարոն Հովհաննիսյան, դուք որպես մասնագիտացված կառույցի ներկայացուցիչ խնդրում եմ ձեր խոսքը ասեք, մենք շարունակում ենք թե նիստը վարողին ենք փոխում։ Ես այդպես եմ գտնում։ Նիստը ժամը 10-ին սկսվել է, պիտի շարունակվի։ Աստված վերևում է, մենք այստեղ կանգնած ենք, էլի։ Ինչի համար եմ դες ասում, ուզում եմ սենց մեկս մյուսին ուղղակի սենց աշկերի մեջ նայելով, իրար ճիշտ հասկանալով, բոլորով, էլի, որովհետև մենք հələ ինչ-որ Դատաստանի ապեր դարժարանանք ինչ-որ մի օր, ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկս ինչ-որ մեզ բան չգիտեմ ոնց բացատրեմ այդ ամենը, ես շատ հարգում եմ, ամենայն հարգանք։ Հա, հիմա որ սենց վիճակ է ստեղծվել։ Դուք ներկա եք, չգիտեմ, ներկա եք եղել, տեսել եք այդ։ Հա, դուք չեք նկատել այդ։ Ոսած վիճակ է ստեղծվել, հիմա 10-ին ամենայն դեպս 10-ին հա, նու 10-ին ես ոնց հիմա չեմ ինչ-որ բաներ ասել 10-ին են սկսել, թե 15-ին են սկսել, այդքան էլ բան հարաբերական է այդ ժամ ասվածը 10-ին չի սկսվել անշան։ Հիմա մենք էլ եկել ենք 10-ից 12 գրանցվել ենք, որ պետք է նիստը շարունակվի, այս ամեն ինչի տեսա ոչ մեկից դուրեկան չի եղել այս վիճակը։ Հիմա մենք ինչ անենք, հիմա որ մեկը մեզ թելադրի ոնց պետք է լինի, այդպես չի կարող։ Մեկը չենք թելադրվել։ Ոնց կարգն է, դες պետք է։ Ուղղակի ուզեմ ամեն մեկս մեր խղճի դիմաց հանգիստ գիշերը գոնե քնենք, էլի այս ամեն ինչից հետո։ Ես օրինակ որ պարտվեմ կգնամ հանգիստ քնամ։ Խնդիրը նրանում է, ես էլի ասեմ, էլի ասեմ։ Որը Հովհաննիսյան։ Դահլիճում 9 անդամ, 2 անդամը Դավիթ Մինասյանը և Լյուդվիգ Գուլնազարյանը եղել են Վարագուրից այն կողմ։ Իրենք դահլիճում նստած չեն եղել։ Դավիթ Մինասյանը մոտեցել է, Լյուդվիգ Գուլնազարյանը մոտեցել է ավելի ուշ։ Երբ որ նիստը մեկնարկել է, դահլիճում եղել է 10 անդամ, այսինքն իրավազոր չի եղել։ Ես ուղղակի նորից պնդում եմ, եթե ներսում ժամը 10:00-ին եղել են 11 ավականու անդամներ, կարող էին նիստը սկսել։ Ես ընդամենը դա եմ ասում, կարգն է ասում դա։ Ու տվյալ դեպքում պիտի տարիքով ավակը նիստը սկսեր վարել։ Ժամը 10-ին է նշանակված նիստը, ես դա եմ ասում ընդամենը։ 11 հոգի եթե ներսում եղել են ավականու անդամներ, կարող էին սկսել նիստը 10:00-ին։ Անդամ ես ասացի, անդամները ներկա չեն դահլիճում, ինչպես եք սկսում նիստը, ես անդամ նախագահի
ներկայացրեցի, նիստում ներկա չեն մյուս անդամները, պես եք Բայց բոլոր արձանագրությունները ստորագրել են։ Այդ դեպքում ոնց է լինում։ Նրան 10-ին չէր կարող սկսել, որովհետև 10-ին դեսել իրար անցում էր։ Ոնց կարող 10-ին սկսել։ Ես 10-ին ստեղ եմ եղել, ստեղ նիստը 10-ին չի բացվել։ 10-ից հետո է բացվել։ Ես այստեղ եմ եղել, ժամը 10-ի դրությամբ մարդիկ լայվ էին մտածել, ոնց կարային նիստ բացվեր։ Բոլորը ներկա են եղել։ Ու շարունակվել դրանք։ Մարդիկ լայվ էին մտածել, նիստ Ձայնագրությունից իրենց պաշտոնականեջը կտեսնեն։ Ես չեմ կարող ասել 9 հոգիները 10։ Ես ընդամենը ասում եմ, եթե 11 հոգի եղել է նիստերի դահլիճում, կարող էին սկսել եւ 11 հոգու տարիքով ավակը պիտի սկսեր վարել նիստը։ Ես դա եմ ասում։ Ես չեմ կարողանա ասեմ 9 հոգի են եղել թե 11։ Ես ընդամենը ասում եմ, եթե կեսից ավելին եղել են դահլիճում, ուրեմն նիստը կարող էին սկսել։ Դե նիստը եթե 10 հոգի են եղել, բնականաբար իրավազոր չի նիստը։ Ես ասում եմ 11 հոգի եթե ավականու անդամները եղել են, կարող են սկսել։ Աստորեն նիստը իրավազոր չի։ Ժամը 10-ին Ձայնագրությունները ժամը 10-ից մարդիկ դες լայվ էին անում, ոնց կարող ես ինքս եմ տեսել ինձ նկարահանում։ Մտեք իրանց էջերը, իրենց լայվերը տեսեք, ժամը 10-ին լայվ էին մտել։ Ես ակաջանջում։ Եթե տարեց մեծ ստեղ ներկայա, պետք է տարեց մեծ Հետո դու խոսացի կամ ասպետանի ներկայ։ Ասպետանի ներկայացնից չխեշմարդի ինչ ասում ես, թե չմարդի ինչ ասում ես։ Ինչի համարագործակցություն, որովհետև ֆրանսիան ապարտիրացնում չի մարդը։ Ինչա դառնում։ Պես մարդու չէ։ Մենք եթե եթե ստեղ իրավական խնդիր է ստեղ, որ դու իրավունք ունես արել։ Ավելան դրանով բողոքակի վիճակի կես դու։ Ոնց է մենք արել։ Բողոքակի կոմենտարը լավացնում։ Ինչի դուք եք տեսնում։ Անեն են ասի գնացեք բողոքակի եթե սխալ։ Իրավական կարմիտը մենք իրավական պետություն ունենանք։ Դու օրենքով շարժ։ Եթե մենք ուզում ենք քուրդիգանական ճանապարհ, այս ամենը թողում գնանք քուրդիգանական։ Ինչ գործում քաղաքականություն առանց օրենքի։ Իհարկե։ Դրա համար մենք եղել ենք դրանց, դրա համար ես դահլիճում եմ։ Եթե մենք քուրդիգանական ենք, ես դահլիճում չենք եղել։ Եթե հիմա ես դահլիճում եմ, ուրեմն սևով սպիտակի վրա դրած է։ Հիմա եթե մենք ասում ենք, չէ, սխալ է։ Եթե ուզում եք ես տեսնեք կայանա, մենք ապահովենք դա ամենը, խնդրում եմ ուղղակի, վերջի անգամ խնդրում եմ։ Եկեք թող տարեց մեծը նստի, հետո հիմա ձայնագրությունները հետ չտանք, դա 10 հոգի ներկայել է, թե 11 են ներկայել է, թե 9 ներկայել է։ Եթե մենք կտաս ասում, եթե մենք նայում ենք, որ տարիքով ավակը պետք է նիստին ներկա լինի վարի, արդեն 10-ից 35 է, 36 է։ Այդ պրինցիպը լավ տեղ չի տանելու գոր։ Այդ պրինցիպով շարժվելը լավ տեղ չի տանելու եղբայր։ Ես պրինցիպով չեմ Դե հիմա դու ես ասում եմ, դու ասում ես, ես ասում եմ, դու ասում ես։
Լես կարող տենց Դուք 10-ին կշտեք, որ դուք 10-ին չեք սկսել միշտ։ 10-ին չեք, ես 10-ին Երեք րոպեա հիմա թե Ես 10-ին Չէ, դուք եք, ես տեղ եմ Տիկնոջ անունը Չիգիտեր և ներկայ Մեսրոպ Առաքելյանը։ Ինքը տեսել է դրան ետևում ինչ էին անում ու ովքեր էին անում։ Եթե խոսում եք մնացած, չգիտեմ, նիստը խաթարելու բաներից, միա ձեր ընկերներին էլ հարցրեք, իրենք ներսում էին։ Մեսրոպ Առաքելյան ներսում էր, տիկնոջ անունը չգիտեմ, նա ներսում էր։ Միգուցե իրանցից էլ հարցրեք ոնց է եղել, պարոն Գրիգորյան, մենակ սուբյեկտիվ կարծիքով չառաջնորդվեք։ Հարցրեք Մեսրոպի հետ, ես գոնե զրույց եմ ունեցել, հարցրեք ով է խոչընդոտում։ Դուք այդ ժամանակ ներսում չէիք։ Այդ պահին ներսում էր տիկինը, գոնե ասեք որ ճիշտ եմ։ Փակել եք դուռը եւ չեք թողում պարոն Առաքելյանը ներս մտնել։ Գոնե ազնություն ունեցեք, ինձ նման բան մի ասեք։ Ես դες չեմ ասում, ով դուռը Դե անվանական խոսում եք, ազնություն ունեցեք, ինձ նման բան մի ասեք։ Գոնե 6 տարի ես անաչառ ծառայել եմ իմ համայնքի եւ դրա մասին բոլորը գիտեն։ Ես ասում դուռը փակել է եւ դες չէին Ով փակել է, հորդորեք նրան իրարացի համար, բայց գոնե Մեսրոպը եւ դուք ներկա եք ու շատ լավ տեսակ ինչ է կատարվել, բայց լիստը դեռ չէ։ ես դες չեմ ասում 10-ին, 10-3 հասկացվի 4, գուցե եւ 5։ Ահա, տեսեք դուք Բա ինչի մասին է խոսքը, բայց սկսվել է, բայց բացվել է, բայց բացվել է նիստը, բայց բացվել է նիստը, օրենքը հստակ ձեր համար տարածում մեկնաբան է, նիստը վարում է ավակ, նիստերի դալիճում ներկա տարիքով ամենամեծը, ոչ թե ընտրված ավակայներից ամենամեծը, նիստերի դալիճում ներկա տարիքով ամենամեծը, նիստերի դալիճում ներկա, հիմա այո, այսինքն եթե 15 րոպե հետո ինքը նորից կար, դուք շատ ինձ գիտեք ինչն է զարմացնում ներկա լինելով հանդեպ ինձ այնքան բան է ու դուք ներսում եք տեսակ ինչ են անում գոնե արտենից դուք շատ լավ հա դե ինչը ձեզ ձեռք չի տալիս դուք չեք մեկնաբանի ինչը ձեզ ձեռք չի տալիս դուք չեք մեկնաբանի Անա ջան բոլորը ներկա եղել են և ստորագրել են ներկա լինելու քերթիկը բոլորը ներկա եղել են և ստորագրել են ներկա Բայց բոլորիդ անհատապես հարվում է, ու չեմ ուզում ինչ-որ չգիտեմ, շաբանության հետ ոտնեք լավ ճանաչում են, գիտեք որ ինչքան հարգանքի արժանի, բոլորս էլ ինչ-որ չափով հարգանքի արժանի։ Եկեք կարգը պահենք, ինչպես։ Դրանով ամեն մեկս գոնե Աստծո առաջ բավարարել։ Աստծո առաջ ամենակարևորը։ Այո, Աստծո առաջ։ Բոլոր դաշտերը մեջ նայում եմ ու ասում եմ։ Ես էլ Ինչ նայեք եմ, ծրմի մարդ։ Հետի, ասենց ուղակի Աստծով եմ ասում։ Գոնե ես Եկեք դա, այդ ամեն ինչը թողենք տենց բաներ են, ես արդեն իմ ստուծմունքի ու մնացած բաների առաջ։ Եկեք կարգը պահենք ու շարժվենք առաջ։ Հիմա հետ տանք տեսաձայնագրությունը տեսնենք անց 5 ա եղել, թե անց 2 ա եղել, թե անց 1 ա եղել, ինչ ա փոխվելու դրանից։ Ես ընդհանրապես դրանից Դե հիմա այստեղ էսքան մարդու մոտ ուրիշ բաներից խոսալի ինձ թվում է։ ուրիշ բաներից չէ, էլի օրինականության սահմանից։ Էդ են ասում, օրինականությունը պահպանել։ օրինականության սահմաններում է գրված, որ դուռը փակել, ներս չթողնել։ Խնդրում եմ պատասխանեք նաև այդ հարցին։ Ստիկինը միջազգում բանից Բայց դուք նստած էիք։ Դուք ներսում ընդեղ չէիք որ տեսնեիք։ Ես մի կետ եմ մտել։ Ես եմ գնացել իրան խնդրում։ Մի կետ եմ մտել։ Արգելի քաղաքացիների ավականու անդամներ։ Դուռը բաց է եղել ավականու անդամների լրագրողների առջև։ Բերեք հևրանքներ մի տարածեք, դուռը ավականու անդամների առջև բաց է եղել։ Առավոտ ժամը 8-ից բաց է եղել մինչև հիմա։ Ավականու անդամը կարա 20 անգամ մտնի ելնի
Լրագրողը կարամատի հերն է, հա? Խմբակցության անդամի մասին։ Այս ավականու անդամների մասին է ասում։ Կոնկրետ 10-ին դրան 10-ին 3 րոպե թե 5 րոպե պակաս ես դրան դեմն եմ դուրը խփել են։ Ժամը 10-ին միջադեպ էր տեղի ունեցել, եթե խոսե հիշում եք։ Չէ, ոչ թե ոստիկանները թույլ չեն տվել։ Դուք մի քիչ Դուք ասում եք ոստիկանները թույլ չեն տվել։ Ես ասում եմ նման բան չի Էստեղի եղել։ դահլիճը ոստիկանները թույլ են տվել մեզ մտել են։ Դահլիճի դուրն է փակ եղել։ Որովհետև միջադեպ եղավ մինչև 10-ը։ 10-ը դեռևս չկար ժամը։ Հետո դռները փակեցին, անգամ մի բաժակ ջուրը հազիվ կարողացանք կոկել, այս մարդը վատ է, երիտասարդ տղա։ Դիտավորյալ միջադեպ ստեղծվեց, դիտավորյալ միջադեպ ստեղծվեց։ Ասում եմ ես, կարամ ես պատասխանատու ձև ասեմ, դիտավորյալ միջադեպ ստեղծվեց։ Դա դիտավորյալ միջադեպ ստեղծվեց, որսա դիտավորյալ շարունակվեց։ Այդ կարան, չէ, ասենք բարողությամբ։ Կարանք ետ էլ ասենք, չէ, դիտավորյալ ստեղծվեց, որ սենց ընթացք ունեն այս ամեն ինչ, այդ էլ կարանք ասենք։ Այն ինչ ուզում եք ասել։ Դե չէ, ինչ ուզում եք ասելու չէ։ Պետք է ինձ ասեն, որ ոստիկանության նա։ Չէ, ոստիկանությունը իր ծառայությունը պատշաճ կերպով շատ շնորհակալություն, խորին հարգանքով։ Ես ոստիկանության անունը երբեք չտվեցի։ Ես չտվեցի ստեղ ոստիկանության անունը։ Ես ուղղակի խնդրում եմ կարգուփային շարունակենք այստեղ։ Պարոն Գունյազյան, Ես միանշանակ կողմ եմ բնականոն կարգի։ Ոնց կարգ դա, ոնց որ մասնագետները ասեն։ Դավիթ, դու կողմ ես։ Դու կողմ ես։ Դու էլ եք կողմ։ Դու պարոն Երիցյան, որ կարգուփային շարունակենք։ Հիմա միջադեպ ա եղել, մի քիչ սենց ա եղել, մի քիչ չնենց ա եղել, ոնց ա եղել, ընդհանուր հասկացանք, թե ոստիկանների հետ, թե միջադեպին ականատեսներս բոլորս էլ հասկանում ենք ինչ եղավ, թե հիմա միտումնավոր եղավ, թե ինչ եղավ։ Այդ ամենայն դեպս ես վստահ ասում եմ, ես տեղյակ չեմ։ Ինչ որ միտումնավոր ես ինչ որ բաներ չունեմ կյանքում կազմակերպել։ Դու դեմ ես որ կարգուփային Կարգը պահված է։ Պարոն Երիցյան, դու դեմ եք։ Չէ։ Ոչ Դա ջան, դու դեմ ես։ Արևոր չի։ Կարգուփային։ Կարգը պահված է, ո՞նց է ջան։ Ո՞նց է պահված։ Նոր մարզպետանի ներկայացուցիչն է։ Մարզպետանի ներկայացուցիչ, ասենք դու հիմա այնպես բան ես ինձ ասում։ Դու ինձ լավ գիտես այդ ամեն ինչը, էլի, ասենք այտենց պետք չի, այտենց պետք չի խոսալ։ Այտենց ո՞նց։ Հենց այտենց, ոնց որ դու հիմա խոսում ես, այտենց պետք չի խոսալ։ Մարզպետանի ներկայացուցիչը, մարզպետանի ներկայացուցիչը։ Չէ, մարզպետանի ներկայացուցիչին հրավիրեցինք փոքր առաջ գա, որ բարձաբանենք որն է օրինական։ Դե մարզպետանի դու լսեցիք, բայց դու լսեցիք ինչ ասես։ Սկզբունքով նիստը սկսել ենք, ինչ ասես։ Ինչ ասես։ Ինչ չլսեցիք։ Չէ։ Դե մի հատ էլ ուրեմն խնդրենք դա որ լսես։ Պարոն Հովհաննիսյան։ Որ խնդրենք կմոտենաք պարոն Հովհաննիսյան։ Ինքը օրինական կարգն ասում, բայց այստեղ ինչ որ է։ Դա ո՞ր մեկ ուրիշին զանգենք ավելի լավ ասի։ Չգիտեմ, որ կարա ասի։ Կասկածում եք պարոն Հովհաննիսյան։ Պարոն Հովհաննիսյանը չեք կասկածում, ուղղակի որ ասում եմ, չէ, երբեք, պարոն Հովհաննիսյան ասեց։ Բոլորս կողմ ենք, որ այդ ձևով շարունակենք, հիմա ինչու՞մն է բանը, որ տարեց մեծը, այո։ Այդ պահին նիստի դալիճում եղած տարիքով մեծը գրանցվել է ու ինքը օրենքի ուժով դարձել է նիստը վարող։ Հիմա եթե մենք ասում ենք ավականու անդամի կարգա խախտվել, հա, ես Որից որ մտավախություն կա, որ ասենք տարեց մեծը վարի։ Դե անցած անգամված սցենարը կարող կրկնվի։ Սցենարը մեզ չառաջադրի։ իրավական ամեն ինչը պետք է պահպանվի, չէ՞։ Կետա պահպանվի, ճիշտ է։ Հիմա եթե իրավական առումով, որ լսես ինձ, եթե օրենքով իրավական առումով ելնելու է կետ, որ բաց է լինելու, միանշանակ նիստը կարա եւ չկայանա։ Ես դրանով ոչ մեկ չի կարող ասի։ Հիմա կարգը պահելու համար տարեց մեծը շարունակի նիստը, ըստ դրա կհասկանանք, ինչ որ կա։ Եթե նիստը բացած չլներ Սարդարյանը, կարա Տիկին Պետրոսյանը վարեր, Թորոսյանը, հա, կարա Տիկին Թորոսյանը, բայց եթե նիստը արդեն բացել է, ինքը նիստը ասել է, որ հանդիսավոր է, վարվում է իմ կողմից օրենքի ուժով, քանի որ նիստերի դալիճում ներկա եմ տարիքով ավակ ինքն է ներկա։ Նիստը տարեց մեծը վարվի, վարի դու մենակ կողմ ենք հարցը պետքա ճիշտ տալ։ Ճիշտ եք տալիս, մարդկանց ընդհանուր հարցնում եք քվեարկության։ Դու ասում եք, դե հարցը ճիշտ է։ Դու ով է կողմ, որ Տիկին Սարդարյանը, որը որ գրանցման պահին 11 ավականով իրավազոր նիստը բացել է, փոխարինվի Տիկին Թորոսյանով։ Ով է կողմ։
Ով է դեմ։ Դա էլ է համաձայնության նշան։ Հիմա ես չեմ ուզում, որ ինչ որ տեսաձայնագրություն մարդկանց վարդության մեջ դնենք, տեսաձայնագրությունները իրականացնենք, հա։ Ես այդտեղը։ Եթե կողմ լինեն, մարդիկ ասեն, հա, կողմ ենք, որ փոխարինվի։ Չէ, դա համաձայնության դուք ասացիք, թե դուք լավ շփվեցիք։ Որ ասացիք ստոքեր են դեմ, ձեն չհարեցին, չէ՞։ Մի քանի եթե բան ես ասել վերջում կասես սա պատասխանել է։ Համեն ասեք մի տեղը ոչ մեկ չգտե։ Նորջան։ Միշտը հիմա որ հետ տանք նայենք, կարող տեսնենք, որ ոնց որ Արաքսյանն որ ասեց, անց 3, անց 1 կամ 5 պակաս կամ անց 10։ Տարանք նայենք։ Չէ, մի րոպե։ Իրավազորողը 10-ից անցել է։ Հիմա որ դնենք նայենք, այս մարդկանց դու ասում ես համաձայնեք, բոլորը ասում են, օրինակ ասում են համաձայնենք, հա։ Ցավում եմ որտեղից, շատ եմ ցավում, որ այս վիճակն է։ Իրականում եմ ասում, շատ եմ ցավում։ Ես երբեք կամակատար իմ կյանքում չեմ լինի։ Ես որ լինեի կամակատար, շուտ բանից եղել պրծել եմ։ Ասացես գիտեք որն է, որ եկեք մարդկանց էլ վարդության մեջ չդնենք, մեկս մյուսին։ Վարդության մեջ չդնենք, որտեվ կարանք տեսաձայնագրությունը հետ տանք ու ապացուցվի, որ դա այդպես չի եղել։ Ժողովուրդ, եկեք իրավական կետը պահելով շարունակենք նիստը։ Խնդրում եմ ձեզ։ Հիմա դուք խոչընդոտում եք նիստին, ոչ։ Ես եմ խոչընդոտում։ Այո, դու խոչընդոտում ես։ Օրգանիզմ նիստերի դալիճի ստանը, եթե ես եմ խոչընդոտում։ Ո՞վ դա տանը։ Ով որ կարգը պիտի պահի։ Եթե ես եմ խոչընդոտում, ես չեմ գրել այդ օրենքը, այդ օրենքը գրած է, եթե նիստին իրավազորա 10+1-ը կա։ 11 հոգի չի եղել։ Թողես ավերջացնեմ։ 11 հոգի եղել է, գրանցված է եղել, նիստը բացվելու ժամանակ, տարիքով ավակը, քանի որ այլ տարիքով ավակ չի եղել, նիստը բացել է, հանդիսավոր կերպով, Հիմա որ տեսաձայնագրությունով նայեցինք, որ այդպես չի եղել, ինչ ենք անել։ Կբողոքարկվի, ինչ պետք է անել։ Որտե՞ղ բողոքի։ Չգիտեմ, դատարան։ Գնանք նորից դատարանի դռները։ Ուրիշ տարբերակ չկա սեր։ Քո սիմպաթիան դատարանին բռնել է, նորից գնանք դատարանին չանենք։ Ձեր սիմպաթիան էլ է, հակընդդեմ հայցեք, պատասխանեք ներկայացնեք, ձեր կուսակցության, ձեր խմբակցության հիմնադիրները Մեսրոպ Առաքելյանն ու Մանեթ Հանդիլյանն էին ինձ ասում, ասում են, եթե խնդիր կա իրավական, գնացեք դատարան։ Այդ ինչի մեզ կարելի է, ձեզ չի կարելի, ձեր բոլորն հասկացաք, հիմա ամեն մեկը իր բանով թոշարժվի, իր ձևով, ես դեմ չեմ։ Եկեք կարգը պայք շարունակենք նիստը գնանք։ Ասում եմ, կարգը եթե գտնում եք, որ ինքը սխալ է արել, ձեր իրավունքն է, կարող բողոքարկեք, բայց այս մարդը ժամանակին նիստը բացել է։ Ժամանակին չի բացել։ 10-ին բացել է, 10-ին չի բացել։ տեսակցությունները կա, բան։ Այդ կա հետ դուր ցույց տուր ինձ, որ 10-ին է։ Ես հիմա հետ դուր ցույց տուր, որ 11 հոգի նստած են եղել, ուղիղ ժամը 10-ին էլ բացվել է։ Եթե դու տենց ես ասում, դե ցույց տուր։ Նիստի 10-ից մինչև 10:30 նիստը կարող բացվել։ 10-ից 10:30 ճիշտ ես ասում։ Հենց Ճիշտ նիստը, ես ասում, հենց 10-ից նիստը իրավազոր է։ Դու վիճակը տեսար ինչ վիճակը, մենք եկել ենք ներկայացնել 10-ից 10-ին։ Հա, նոր մի քիչ առաջ շենքում բոմբ էր դրած, այդ էլ կարող կարձանագրել։ Նոր զանգել են, Դոր ասել տավա մի քիչ եկել են ուրիշ բաներ, ոչ մեկ չի կարող ասի ինչ։ Ոչ ոք չի կարող ասի, ինչ է լինի դրան անդիպակաց բաները լինում է, ոչ ոք Ինձ չի մի կարող ասա, ասի։ այդպես բաներ ինձ մի ասա, ես փոփ ես։ Խնդիր չկա, բանը Ես փոփ ես։ Ես ասում եմ, ես առաջնորդում եմ ոչ իմ կարծիքով, ոչ քո կարծիքով, ու առաջնորդում եմ օրենքով։ Ինչը գրած է, եթե նիստին այդ ժամին կա իրավազորա, 11 հոգի է, նշանակվում է նիստի իրավազորա։ Հիմա մենք կարանք այն մյուս խմբակցությունները ասի, գիտես ինչ կա, չէ, մենք ստեղ չենք եղել, բեր այն մյուս տարիքով ավակին դնենք կամ արի այս մեկին չառաջադրենք, այդպես չի լինում։ Այդ օրենքի սահմանները Եթե 11 5 հոգի մենք ենք, Վալոձա ջան, 6 հոգի ԿՊՆ, 10 հոգի դու եք։ Եթե իրանք մեզ են աջակցում, ո՞նց էլ գումարները փոխենք, մեկը 11-ը տալու են մեր ավական անդամին։ Ինչի մասին է խոսքը։ Վստահ ես դու։ Եթե կտան, չեն տա Չէ, ես ինձ այդպես հայտարարություն անում։ Ես մարդկանց ինչի համար ես այդպես հայտարարություն դու հիմա անում։ Եթե կտան, չեն տա, թող քեզ հալալը ներքել։ Ինձ պետք չի։ Թող իրանց հալալը։ Թող կարգով լինի։ Ես քեզ վստահ ասում եմ, ինձ պետք չի։ Ամեն մարդ իր խղճի, իր սրտի համար կոնտրություն անի։ Չէ, ես քեզ վստահ ասում եմ, ինձ պետք չի։ Ուղղակի կարգը պետքա պահենք, նոր շարունակենք առաջ։ Կարգը հենց հիմա Կարգը պետքա պահենք ու շարունակենք, ինձ պետք չի։ Սա բոլորի դեմ հայտարարում եմ։ Բայց կարգը պետք է պահենք։ Ձեր անցած նիստի արած ընտրությունը իրավական էր թե չէ։ որը Մեզանից հետո որ նիստ գումարեցիք, այնքան ընտրեցիք, իրավական չէ, ինչքան որ դեր արած։ դա օրենքից ես խոսում, օրենքը պահենք, օրենքը չէ։ Նիստը առողջություն ճանաչվեց։ Անվավեր ճանաչվեց։ Դրա համար դրա որոշումները, դրա հետագա, չգիտեմ,
գործոն կիրարկումը ավաղ է ճանաչվեց ու նոր նիստ է հրավիրել։ Դատարանի որոշումը կա։ Հալո ջան, ես չեմ որոշողս, հավատան։ Օրենք կա։ Գավակ ինչ որ դու բան ունես, աջակցություն ունես ինչ որ կետերից։ Ինչ որ կետերից չունեմ, իմ աջակցությունն իմ օրենքի իմացությունն է, ուրիշ ոչ մի բան։ Լավ էլի։ Ես ասեմ, գոնե իմ մոտ ես բան ասես, դու էլ աջակցություն ունես։ Իմ աջակցությունն իմ ժողովուրդն է։ Իմ աջակցությունն իմ դրսում կանգնած ժողովուրդն է։ Փարաքար Թայրովում 51%-ով էլ չասեմ մնացածը, մեր արած աշխատանք չէ, Փարաքար Թայրովը մեր արած աշխատանքը մեզ ճանաչելով մարդիկ մեր կողմն են, մենք ոչ ոքին չենք հրավիրել, Ալոջան, չենք ասել արեք ստե բունտ արեք, որտեղ դա մեր ժողովրդի մեջ պետք չի դա անել։ Դուք կանգնում եք դամը բացի, այո, ոչ, ես կանգնում Կարող արձանագրեք, արձանագրության մեջ նշեք, որ հա, շատ բարդ։ Հիմա տարիքով Ուրա 11։ Տարիքով տարեցը։ Այք 11 հոգի չկա։ Խնդիր չկա, ես դատարան չեմ որ որոշում։ Չէ, դատարանի խնդիր չկա, ստե ուղղակի բոլորս ականատես ենք եղել։ Հիմա դուք եք տեսակետին եք։ Մենք այս տեսակետին եք, ով է լուծումը տալի։ Տալիս է դատարանը։ Ոչ ես եմ որոշող, ոչ դուք եք որոշողը։ 9 հոգի են դավանում։ Գրանցվածը, փաստաթղթերը նայեք, քանի հոգի է գրանցված։ Այդ պահին գրանցվելուց հարաբերի հետ։ Գրանցման պահին եղել է, դա ձեր տեսակցությունների մեջ կա։ Մարդիկ եկե գրանցվել, այդ պահին եղել է։ Ուրիշ բան է։ Ահա չէ, դրանցից կարող է 10-0, բայց ունեի 10 Չէ, այդպես չի նույն։ Լայվերը կա։ Լայվերը մոտնեք կնային, դա հետո կնային, բայց Խնդիր չկա։ Երբ որ ամենատարածված Ես ձեզ հասկանում եմ։ նիստը շարունակին է։ Իմաստը ո՞րն է։ Իմաստը դա որ օրենքի պահանջ։ Օրենքի պահանջով մարդը սկսել է։ Եթե օրենքին ենք ասում տալի, հա մենք օրենքին ենք ասում, հա մենք ասում ենք չէ։ Օրենքի կետը որ պիտի պահը։ Եթե օրենքի խնդիր կա, օրենքով պահված է։ Եթե դուք ասում եք, որ օրենքով գնացեք վիճակեք դատարան, ձեզ ո՞վ է խանգարում։ Վիճակել հետո եթե Հա, գնացեք վիճակ։ Դե կարա վիճակ, բայց հիմա Խնդիր շփտիով չի լինում, է։ Լինում է դատարանի որոշումը։ Եթե դատարանի որոշ անցած անգամ մենք մեզ ճամփեն ցույց տվի, ասեք գնացեք ընդ։ Մենք գնացինք։ Դուք եք գնացեք, բայց դուք դեռ նիստը չեք։ Ինչը չճեմ։ Դուք դուք դեռ ոցովից եք։ Հա, որոշումը չեղարկվեց։ Դասեք ինչ եք անում։ Լավ, եկեք ժամանակ չձգեք։ Ես հասկանում եմ դրա առաքելությունը մակարանը։ Մեջի ժամանակ ձգել։ Նիստը արդեն բացված է, երբ է լինի, դուք շարունակելու եք։ Անկախ ամեն ինչ։ Ինքը ամենատարածն է, Եթե մենք բացենք հոդվածը տարածը մեկնաբանենք, ասում են նիստը մարում է, նիստի Բայց դες Մի բանը կարկացվեք, բանը ասվիլ է։ Կան տարեկան։ Չի կան
Կարգը բայ շարունակում ոչ մի խնդիր չկա, բոլորը ստեն դեմ չեն։ Կարգը պահեք, նստեք անմեկս մետրերը շարունակեք նստել։ Դուք ասում եք ինձ պետք է ասել, որ ես դուրս գամ։ Ինչի՞ համար։ Կարգ կա, դες բանով խոսեք։ ասֆալտ չի եղել, մազնու ծառ չի եղել, աղբանություն չենք ունեցել, լուսավորություն չենք ունեցել, ստե ոչ մեկ չեք եք ունար աշխատել։ Բոլորս եկել են։ Իստը վարողի անձնա խանգարում։ Դրա մասին չէ։ Բերեք բոլորս գնանք նրան, որ համերաշխություն ընկերություն անենք։
որ ընկերություն չանենք, չենք կարող այս գյուղերի համար մենք լավ բան անենք, ժողովուրդ։ Փող զիջումների է պետքա գնանք, իրար պետք է հարգենք, մեկս մեկիս ասածը կարող է դուրներս չկա, ոչինչ, այն մեկին էլ նրանը չի գա, բայց վերջում ընդհանուր կբերենք, որ սաղից դուրը Երեք ասացիք, որ ձեր նպատակն է համերաշխության մթնոլորտում ընտրել համայնքի ղեկավար։ Այսօր ձեզ կրտուք է եղել, վիրավորներ կան, սա այսպես եք պատկերացնում համերաշխություն։ Իհարկե ոչ, սա համերաշխություն չի, բայց Այդ դեպքում երեք ինչ էիք բանակցում կուլիսներում։ Բանակցել ենք պարոն Գրիգորյանի հետ, բանակցել ենք այն մասին, թե ինչ կարգով պետքա համատեղ կառավարենք համայնքը։ Պարոն Գրիգորյանը ասաց, որ ինքն է տեսնում իրեն որպես համայնքի ղեկավար, մեր տեխնատուն Դավիթ Մինասյանն էլ պատասխանեց, որ ինքն էլ իրեն է տեսնում համայնքի ղեկավար։ Եվ ոչ բացասական նոտայի վրա հանդիպումը ավարտվեց, որ նիստի ժամանակ ինչ քվեարկություն լինի, այդ քվեարկությամբ էլ թող լինի։ Մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ մենք առաջադրելու ենք Դավիթ Մինասյան խմբակցությունը, Կուսակցությունների դաշինքի խմբակցությունը հայտարարել է, որ առաջադրելու է իր տեխնացուին եւ քվեարկելու է իր տեխնացուի օգտին։ Մենք քվեարկելու ենք մեր տեխնացուի օգտին։ Մնացածը արդեն յուրաքանչյուր խմբակցություն Այնուամենայնիվ կուլիսների ետևում բանակցությունները երբ որ ընթացել են, միևնույն է անձնային շահն է եղել։ Դավիթ Մինասյանը ասել է. Անձնային չէ, մեր ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտականությունները պատշաճ իրացնելու միակ ճանապարհը մենք տեսնում ենք, որ Դավիթ Մինասյանը դառնա համայնքի ղեկավար, որ մեր ծրագրերը մենք պատշաճ կարողանանք իրականացնել։ Հայտարարի չեք եկել որևէ մեկի։ Խնդիրը նրանում էր, որ գեր նպատակը, հա, այդ բոլոր ուժերի, ինչու՞մ է, որ յուրաքանչյուրը զբաղեցնի համայնքի ղեկավարի պաշտոնը։ Ընտրությունների իմաստը կայանում է հենց դրանում, բայց հաշվի առնելով, որ սա անուղղակի ընտրություններ են համայնքի ղեկավարի, այսինքն միջնորդավորված են, ժողովուրդը ընտրում է ավականուն անդամը ընտրում է ուրեմն համայնքի ղեկավարին։ Հիմա 10 մանդատ ստացել է ապրելու երկիրը, 5 մանդատ ստացել ենք մենք եւ 6 մանդատ քաղաքացիական պայմաններ։ Չէ՞ որ ապրելու երկրի տեխնացուն լինի ղեկավար, քանի որ դուք 5 մանդատով զիջում եք իրեն։ Տեսեք, նման օրինակ ուրեմն իրավիճակներ ունենք ոչ միայն Փարաքար համայնքում, այլ նաև մյուս համայնքներում։ Նույն ապրելու երկիրը, որը փոքրամասնություններ կազմում նոյեմբերյանում, ինքը Փարաքարի օրինակով։ Չէ, թույլ կտակ ես ավարտեմ, նույն նոյեմբերյանում ապրելու երկիրը նույն իրավիճակում ստանձնեց համայնքի ղեկավարությունը։ Դա նորմալ է, սա արդեն համամասնական ընտրակարգն է։ Յուրաքանչյուր մանդատավորված ավականի իրավունք ունի իր ցանկությամբ ընտրի իր ցանկացած տեխնացուին։ Վոլոդիա Գրիգորյանն է, Լավ, պարոն Սարեբեկյան, հիմա ինչա լինելու, նիստը կայանալու է թե չէ։ Նիստը արդեն իսկ իրավազոր է, նիստը բացված է տվյալ պահին նիստերի դալիճում գտնվող տարիքով ավակ անձի կողմից, նիստի ներկա են եղել 11 ավականիներ, արդեն իսկ նիստի իրավազորության խնդիր բացարձակ չկա, եւ այդ իսկ պատճառով նիստը կշարունակվի, նիստի ընթացքում էլ արդեն կտեսնենք ինչ զարգացումներ կլինի։ Հիմա իրավիճակը հարթելու համար ինչու չեք ցանկանում, որ իրենց օրինակ ավակ Օրենքը չի սահմանում։ Եթե նման բան լիներ, մենք խնդիր չենք տեսնում։ Օրենքում չկա որևէ կարգավորում այն մասին, որ ավականու առաջին նիստի ժամանակ ավականու քվեարկությամբ հնարավոր է փոխարինել տարիքով նիստը վարողին։ Նման կարգ չկա, օրենքով սահմանված չի։ Եթե լիներ, մենք մեր գործընկերներ իրանք իրական հնարավորություն ունեցել են ներկա գտնվելու։ Ես բան չունեմ ասում, բայց մենք չենք կարող օրենքի վրայով թռնել եւ ասել, որ գիտեք ինչ, այս պահին եկեք sense մի հատ քվեարկություն անենք, թող Հուսով եմ, որ այո, կլինի։ Հիմա նիստը ընթացքի մեջ է։ Պարոն Ստեփանյան, Ստեփանյան չէ, Սարիբեկյան։ Հեսա ես ավարտեմ, հարցը կտակ, լավ։ Պատասխանների հետ ինչ է կարծում, ինչպես կարելի է ներս մտնել դահլիճ, երբ դուռը փակել։ Դուք չեք կարող որևէ ապացույց ներկայացնել դրա վերաբերյալ։ Ես ինքս տեսել եմ ձեզ միջանցքներում քայլելիս։ Այո։ Այո, ես եմ։ Իսկ ինչու չեք կարողացել ներս մտնել։ Որովհետև դուռը փակել, դահլիճի դուռը փակել։ Այն իրավիճակ էր ստեղծվել, որ չգիտեմ, խառը իրավիճակ էր, նույնիսկ ես մտածում եմ, այս պայմաններում ես ի վիճակի չեմ լինի նիստը վարելու, որովհետև բանականությունը արդեն մղվել էր ետին պլան բարբարոսություն էր տեղի ունենում, չգիտեմ, ոստիկաններ
ձգտում էին կարգը պահպանել, բայց չէր ստացվում, որովհետև բնականաբար այդ մարդկանց վիճակը արդեն ոչ թե ես նորից եմ ասում, ոչ թե կուտակված էր ինչ որ ամբողջ, այլ ժողովուրդ, որը 49% քվե էր տվել Բարոն Գրիգորյանին։ Եկել էր քվեի հետևից եւ քանի անգամ է գալիս է։ Հիմա այն պահին, որ բնականաբար մենք 10 եւ 11 ու այդ պահն էլ ես չեմ հասկանում, իրավական ինչ բաց է, որ ասենք ես ունեմ 49%, 23 պլյուս Էմյուսը հասկանալի է, բայց ես պահը երկու ոնց որ քիչ մասը մեկ ամբողջին 49% իրավունքը խախտված եմ համարում։ Դա իմ սեփական կարծիքն է, ես օրենքի գիտակ չեմ, այդ մասը չեմ կարողան ասել, բայց միշտ մտածել եմ, ես առաջի օրվանից, առաջին անգամը ես նման երևույթների մեջ եմ, միշտ մտածել եմ, ինչպես կարելի է այս օրենքը գործի, որ 49%-ին այդպես է։ Հիմա վերադառնանք այն բանին, որ ես ինչու չեմ կարողացել մտնել դահլիճ, որովհետև դրսում մտան երիտասարդներ, մեկը վատացավ։ Մենք ջուր էինք խնդրում դահլիճից, որ դուռը բացեն, անգամ ջուր տան։ Ջուրն էլ չեն տալի, գոռում են վատացել, մարդ է վատացել։ Որոշ պահից հետո արդեն այդ մարդուն ահագին անցավ եւ դա եղել է 15 պակասի սահմաններում։ Ես հիմա մի բան եմ ասում։ Բոլորս միջանցքում էինք, սպասում էինք 10 լրանա, մտնենք ներս։ Միջանցքում էինք։ Որ եկել եք դուռը փակ է եղել։ Ոչ, ոստիկանները թույլ են տվել, մենք մտնել ենք ներս, դահլիճի ներս։ Այս ֆոյեներում պատտվում էինք։ Իսկ ներս չենք այն պահին, որ արդեն պետք է մտնենք ներս, դեռևս 10 չկար։ Այս պահին էս իրարանցումն առաջացավ, մեր հետաձգվելը դրա հետ է կապված։ Այդ իրարանցման, այդ ֆորս մաժորային իրավիճակի հետ էր կապված մերը։ Կարծում ինչ տարբերություն կլինի, եթե նիստավարողը լինեք դուք, այլ ոչ իրենց։ Չեմ կարծում որևէ տարբերություն կլինի, չեմ կարծում նաև իրանց առարկության նպատակը։ Այս պարագայում օրենքի տարե պահում ենք։ Տարիքով ավարտն է վարում։ Դե ես օրենքի գիտակ չեմ։ Որ ես իմանամ օրենքով կարելի է կեսից փոխել, թե չի փոխել, բայց միայն գիտեմ, որ պետք է լինի տարեց մարդու վարումով։ Այս պարագայում ապրելու երկիրը մասնակցելու է այսօրվա հավաքանունիստին, արդյոք քվեարկելու է թե ոչ, թե այլի կբոյկոտեք։ Ես չեմ կարողան ասել։ Ես իրավասու չեմ պատասխանելու ամբողջ խմբակցության անունից։ Նայած ինչ կորոշի խմբակցությունը։ Ես այդքան իրավասություն չունեմ անհատական որոշում կայացնելու։ Եվ կարծիքը փաթաթելու ամբողջ խմբակցության վրա։ Դա անցած ընտրությունների ժամանակ նույն այս ֆորմատով է ընտրությունները կայացել, որ խմբակցությունը անհատապես ուշացմով իրենց տեխնացուները առաջադրել են։ Եվ ապրել եւ առաջադրել են անհատական, բայց ըստ կարգի պետք է ներկայացվեր խմբակցության անունից փաստաթղթային ձևով։ Մի վարքյան։ Դուք որևէ փաստաթուղթ պահանջելու իրավասություն չունեք։ Դուք օգտագործեցիք ձեր նիստը վարողի իրավունքը, մեզանից պահանջեցիք ոչ հարիր փաստաթղթեր, ոչ օրինական փաստաթղթեր, որի արդյունքում առաջադրեցիք մեկ տեխնացու, ձեր խմբակցության տեխնացուն, որի արդյունքում մեր տեխնացուների իրավունքները խախտվեցին։ Հասկանում եք, ես օրենքի մասնագետ լինելով ես պատրաստ եմ առողջ բանավեճի մեջ մտնել։ Եթե դուք օրենքի տեղյակ չեք։ Նման բան չկա, ձեզ ապատեղեկատվություն են տրամադրում, դուք ձեր իրավունքների վերաբերյալ տեղյակ չեք, դուք ձեզ վերագրել եք հավելյալ իրավունքներ, որը ձեզ երբևէ չի տրվել որպես համայնքի։ Եթե ամեն ինչ օրենքի շրջանակում էր եւ Անդրանիկ նիստի հաջորդ օրը ձեր կուսակցությունից, ձեր խմբակցությունից որևէ մեկը ներկա չէր, հեռախոսահամարներն անհասանելի էին։ Եթե ամեն ինչ օրենքի շրջանակում էր, ուր էիք դուք։ Իրավիճակն ենք վերլուծում։
Հենց տենց իրավական դիրքորոշում էինք ձևավորում ստեղծված իրավիճակի, քանի որ սա նոնսենս է, երբևէ չկրկնված տարբերակ էր, դրա համար մեզ համար ինքներս որպես տվյալ ոլորտի իրավաբան լինելով ինձ համար սա բավականին չկարգավորված սֆերա է, որի համար ես ինքս մեր խմբակցությամբ փորձում էինք ուղիներ գտնել տվյալ խնդիրը լուծելու մասով։ Իսկ երկու նիստ ավականու, երկու նիստ գումարել որպես իրավաբան դուք իրավաչափ եք համարում։ Դատարանի որոշումից հետո մենք հրավիրել ենք ավականու նիստ, որը իրավազորության քվորման բացակայության պատճառով իրավազոր չէր։ Այսօր նիստը իրավազոր է եղել, ներկա են եղել 11 ավականու անդամներ։ Նիստը բացվել է մեր խմբակցության տարիքով ավակի կողմից, քանի որ տարիքով այլ ավակ, նրանից ավելի ավակ նիստերի դահլիճում չի եղել։ Հիմա ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ այստեղ ստեղծված է մի սաբոտաժային իրավիճակ։ Հիմա բացատրեմ ինչի։ Ժամեր առաջ կամ 1 ժամ առաջ հայտարարություն տարածվեց, թե շենքում ռումբ է տեղադրված։ Դա եւս պրովոկացիաներ, դե ես չեմ կարող ասել, թող ճշտվի, թե ես չեմ ասում ինչ որ խմբակցության կողմից, ես տեղեկություն չունեմ ում կողմից, բայց փաստը այն է, մենք կինոլոգներին տեսանք, շենքում հարցրեցինք թե ինչա եւ պարզաբանվեց, ասվեց, որ ռումբ տեղադրելու մասին հայտարարություն ա տրված։ Ուրեմն այս ամեն ինչը համադրելով իրար մենք հասկանում ենք, որ կոնկրետ նիստը բոյկոտելու խնդիր կա դրված, բայց ես ասում եմ, որ նիստը արդեն իսկ բացված է, իրավազոր է, նիստը վարում է տվյալ պահին նիստերի դահլիճում եղած տարիքով ավակը եւ որևէ խնդիր իրավականի հետ չկա։ Հեսա ավարտեմ լրագրողների հետ, ձեր հետ կզրուցեմ։ Ասեք։ Անցած նիստի ժամանակ էլ դուք մեզ պնդում եք, ինչի մեզ չսպասեցիք 10 րոպե, 20 րոպե կամ կարող եք սպասել։ Ինչի համար դուք մեզ այսօր 10 րոպե, 12 րոպե չսպասեցիք։ 10:00-ն։ Նիստը հայտարարված էր 3:20-ից մինչև 3:40 րոպե, դուք չներկայացաք։ Հավար մտնել, բայց ես գետն եք ներկայացում, խնդրում եմ նաև նույն բոլոր հարցերին պարզաբանիչ եւ սպառիչ պատասխան տալիս եմ ու կտամ։ Խնդիրը կայանում է նրանում, որ ծանուցմամբ հստակ նշվել է, հայտարարությամբ նշվել է, այն ծանուցմամբ, որ դուք հիմա ստեղ եք, որ ժամը 10-ին կայանալու է ավականու նիստը։ Ավականու նիստը 10:00-ին, առավոտյան 10:00-ին ներկա են եղել բոլոր 11 անդամները։ Արդեն իսկ օրենքի ուժով նիստը բացվել է, որևէ իրավական խնդիր չկա դրա հետ։ Եթե դուք գտնում եք, որ իրավական խնդիր կա, անցած անգամ ոնց որ մեզ ուղղորդեցիք դատարան, ձեր խմբակցության, ձեր կուսակցության հիմնադիրները Մեսրոպ Առաքելյանն ու Մանեթ Հանդիլյանը անձամբ ինձ հորդորեցին դիմել դատարան, հիմա ես էլ եմ հորդորում եմ ձեզ, եթե դուք գտնում եք խնդիր իրավական կարգի պահպանումը, դիմեք դատարան, ես ինչ կարամ ասեմ։ Դա 2 օր առաջ ամսի 5-ին։ 14 օրվա նայ չպետք է։ Ճիշտ ասած, այս պահին ավելի հստակ պատասխան չեմ կարող տալ, որովհետև պետք է մի քիչ ուսումնասիրեմ տվյալ իրավական սֆերան։ Ես կարող եմ ենթադրել, որ արդեն իսկ նիստը բացված է եւ տվյալ նիստը, ես ասում եմ ոչ հստակ տեղեկություն եմ ձեզ ասում, այսօրվանից նիստը բացված է եւ 14 օրվա ընթացքում նիստը իրավազոր է, 14 օրվա ընթացքում հնարավոր է ընտրել համայնքի ղեկավար։ Պարոն Սարիբեկյան, դուք բարբերաբար իրավական նորմերից եք խոսում եւ նշում եք, որ իրավական ոլորտին շատ լավ տիրապետում եք։ Դավիթ Մինասյանը ժամանակին քրեական գործով է անցել, 4.5 տարի բանտում է անցկացրել մարդ ծեծելու համար։ Դուք ինչպես եք պատկերացնում, որ ամբողջ Փարաքար համայնքը պետք է ղեկավարի մի մարդ, որը օրենքի խախտմամբ օրենք է խախտել, մարդ է ծեծել եւ այլն, այսպես։ Դուք, չգիտեմ, միջնորդավորված է, ուղղորդված է ձեր հարցի բարձրացումը։ Ես կարող եմ սպասել եւ արձանագրել ձեր կողմից հնչեցված հարցի իրավական հիմնավորում տալով։ Ուրեմն իրավագիտության մեջ կա sense մի տերմին՝ յուրաքանչյուր անձ պոտենցիալ հանցագործ է։ Եթե ստեղծվում է մի իրավիճակ, այդ թվում դուք, ես, մյուսը հնարավոր է իրավասիրության պայմաններում դառնա հանցագործ եւ դա ոչ ոք չի կարող բացառել։ Ինչ վերաբերում է Դավիթ Մինասյանին, Դավիթ Մինասյանը ստեղծված իրավիճակում ինքը որևէ արդարացում չկա, յուրաքանչյուր անձ իր արարքի համար պատասխանատվություն։ Դա եղել է միակ դեպքը եւ վերջինը։ Իդեպ ուզում եմ նշեմ, որ դատվածությունը արդեն իսկ վաղուց հանված եւ մարված է, իսկ դա եղել է տասնյակ տարի։
իր պատիժը կրել է յուրաքանչյուր անց Մեքենայի ազդանշանը միացրել է դիմացի վարորդը եւ դուք հիմա ինչ որ գույներ խտացնելով մի զբաղվեք բոլորը մեր ընտրողները Դավիթ Մինասյանին անցած կյանքը ազատազրկումը կալանավորումը ամեն ինչը շատ լավ իմանալով 2227 անց իր վստահությունը տվել է Դավիթ Մինասյանին այնպես որ թող որևէ մեկը մտքով չանցկացնի որ ինչ որ գույներ խտացնելով կարող է Դավիթ Մինասյանի պատիվն ու հարգանքը ինչ որ կերպով արատավորել թող ամեն մեկը իր բոլոր 4.5 տարի անցկացրել է բանտում ինչպես է պահպանելու օրենքը ինչպես է փառաքարում լինելու ղեկավար ինչպես է ղեկավարելու փառաքարը օրենքի շրջանակներում եթե ինքը օրինազանց է օրինազանց չի, խնդրում եմ դուք որակում մի տվեք, դուք որևէ դուք դատարան չեք, դուք իրավական դիրքորոշում հայտնելու որևէ իրավունք չունեք։ Անձը կարող է դատապարտվել եւ կրել իր պատիժը եւ իր նկատմամբ ուրեմն քրեական հետապնդումը պարզավոր արդեն դատարեցված է, ուրեմն դատվածությունը հանված եւ մարված է։ Որևէ մեկը չի կարող ասել, որ նա հանցագործ է, քանի որ նրա նկատմամբ արդեն իսկ դատվածությունը մարված եւ հանված է։ Նա չի համարվում դատված օրենքի ուժով, քանի որ այդ դեպքից թույլ կտակ ես ավարտեմ։ Այդ ամեն ինչից հետո, եթե ասում են դատվածությունը հանված եւ մարված, հարգելի լրագրող, դուք կարող եք փոքր-ինչ ուշադրություն դարձնել իրավական կարգավորմանը, կհասկանաք, որ մարդը այս պահին դատված չի համարվում։ Մարդը այս պահին դատվածություն չունի, քանի որ դա եղել է տարիներ առաջ եւ այդ պատիժը կրելուց հետո անձը համարվում է արդեն դատվածություն չունեցած անձ, քանի ժամկետը անցել է։ Ես առաջարկում եմ ուղղակի իսկ պաշտոնապես բացված է արդեն ու նաև հաշվառվել են բոլոր խմբակցությունները։ Այսինքն լրագրողական այս հարցու պատասխանը թողնել հետոին, որպեսզի կարողանանք խմբակցություններով ինչ որ ձեւով առաջ գնալ։ Որտեղ մեր համար երկու ելակետային բան կա, առաջինը նիստը պաշտոնապես բացված է եւ երկրորդը 3 խմբակցություններ գրանցվել են։ Եվ ուղղակի ձեզ խնդրում եմ առաջարկում եմ, որ հնարավորություն տակ մենք խմբակցություններով լուծում գտնենք։ Շատ կարևոր է մեր համար որ նիստը բացված է։